մենք շատ բարդ ժամանակներ ենք ապրում, եւ տարածաշրջանի առումով, եւ ներքաղաքական առումով, եւ ինչպես տեսնում եք, նաեւ մեր հասարակությունը, մեր համայնությունը հնարավորություն ունի հետևելու շատ ծանր, դժվար, ինչպես ընդունված է ասել, ցավոտ իրադարձությունների, որոնք ցավոք տեղի են ունենում մեր պետության եւ մեր ժողովրդի կենսական շահերի հաշվին։ Արցախյան պատերազմը, որը կարող էր եւ տեղի չունենալ, որը ըստ էության տեղի ունեցավ մեր ապիկար դավադիր իշխանությունների տգետ չհաշվարկված անպատասխանատու քաղաքականության արդյունքում, փոխեց ամբողջությամբ տարածաշրջանում բոլոր տիպի հավասարակշռությունները, տարածաշրջանը վերածեց անկառավարելի քաոսի, որտեղ թուրք-ադրբեջանական տանդեմը առանց որևէ խոչընդոտների իրեն հարմար եղանակով իրականացնում է սեփական շահերի գեներացիա, եւ այդ գեներացիան հիմնականում տեղի է ունենում Հայաստանի Հանրապետության հաշվին։ Փոխվել է նաեւ խոշոր ուժային կենտրոնների վերաբերմունքը տարածաշրջանի նկատմամբ։ Այսօր տարածաշրջանում այս պահին տեղի են ունենում հյուսիս հարավ եւ արևելք արևմուտք աշխարհաքաղաքական խոշոր միջանցքների բախում, իսկ սա նշանակում է, որ շատ ավելի մեծ շահեր են բախվում, եւ այս մեծ շահերի բախման կետում մեր այսպես կոչված իշխանությունները որևէ կերպ չեն կարողանում գլուխանը, չեն կարողանում պաշտպանել մեր երկրի, մեր ժողովրդի շահերը, եւ շաբաթ առ շաբաթ Հայաստանի վիճակը գնալով շատ ավելի բարդանում է։ Արցախի հետ կապված վերջին մեկ տարիների ընթացքում Ադրբեջանը շատ ինտենսիվ ձևով իր հեռահար ծրագրերն է իրականացնում եւ գնալով փորձում է ամբողջությամբ ծածկել եւ ընդհանուր առմամբ շեղել Արցախի հարցի հետագա կարգավորման բոլոր հնարավորությունները, իսկ մեր իշխանությունները չեն կարողանում գտնել այն ճիշտ ժամանակը եւ ճիշտ կետը, որտեղից պետք է հետ դարձվի գործընթացը եւ պետք է հնարավոր լինի կանգնեցնել Ադրբեջանի այս հակահայկական եւ Արցախը հայաթափելու գործընթացը։ Ըստ էության, միակ հենման կետը Արցախի հարցում, որ մենք ունենք, դա ռուսական խաղաղարար առաքելությունն է եւ Մինսկի խմբի ձևաչափի դեռևս ֆորմալ գոյությունը։ Ըստ էության, որոշակի ժամանակ Մինսկի խումբը կենտրոնության նշանները ցույց տալիս, բայց Հայաստանը ցավոք չունի այն իշխանությունը դեռևս, որը հնարավորություն տա միջազգային հանրությանը վերադառնալ կարգավորման օրակարգերին։ Այսօր դեռևս մեր դավադի իշխանությունները Արցախից ձեռքերը դվանալուց հետո շարունակում են իրենց վերընտրվելով, իրենց կեղծ լոզունգներով շարունակում են Հայաստանի Հանրապետության հաշվին, Հայաստանի Հանրապետության տարածքների հաշվին, Հայաստանի Հանրապետության ռազմավարական հենակետերի հաշվին իրականացնել թուրք-ադրբեջանական պրոյեկտը։ Տեսեք, երկու օր առաջ, ըստ էության, իբրև թե անակնկալ, բայց շատ սպասվող իրադարձություն տեղի ունեցավ, որի մասին մենք վաղուց ասել էինք, որ հաջորդ քայլերից մեկը լինելու է այն, որ Գորիս Կապան ճանապարհին, այսինքն Վոլոտանի ուղությամբ, ադրբեջանցները ըստ էության ունենալու են, դնելու են նաև իրենց մաքսակետերը, եւ այդ գործընթացի առաջին ծիծեռնակները հենց այն էր, որ Իրանի Իսլամական Հանրապետության մեքենաներն են արդեն կանգնեցվում եւ տարբեր պատրվակով հարկվում կամ գանձվում նրանց տարանցիկ ծառայությունները։ Իսկ ով է որոշել, որ դա հենց պետք է իրականացնի Ադրբեջան, որտեղ է որոշվել, որ ինչ-որ քարտեզներով անհայտ դա ադրբեջանական տարածք է։
Այնինչ, այսպես վարչապետ կոչվածը արդեն մի քանի անգամ կառավարության նիստում դա ներկայացնում որպես Ադրբեջանի տարածք։ Եթե չկա սահմանազատում, եթե չի արվել սահմանանշում, եթե չկա համապատասխան աշխատանքային խմբի ըստ էության փող վարչապետերի կողմից ձևավորած եզրահանգումները, համաձայնությունները, ստորագրված փաստաթղթերը, կառավարություններին արվող առաջարկությունները, դրա հիման վրա կառավարությունների պետությունների ղեկավարների կողմից ստորագրված փաստաթղթեր, ազգային ժողովի կողմից վավերացված փաստաթղթեր, քննարկումներ հանրային, ով ավորոշել, որ հենց ադրբեջանցիներին է տարածքը և այնտեղ նրանք պետք է իրականացնեն արդեն իրենց երկրի օրենսդրության համապատասխան մաքսային հսկումներ կամ մաքսային բազմաթողումներ։ Սա պետության նկատմամբ հանցագործություն է, որը իրականացվում է բացահայտ, խաբելով հասարակությանը, շեղելով հասարակության ուշադրությունը տարբեր անեական խնդիրների վրա, կեղծ, շինծուր, և արդյունքում Սյունիքը, որը Արցախից հետո եղել է Հայաստանի Հանրապետության ռազմավարական նշանակության կարևորագույն խաղակարտը և կարևորագույն առանցքային խնդիրը Հայաստան պետության գոյության համար, հայ ժողովրդի անվտանգության համար, տնտեսական, պարենային, կոմունիկացիոն, ֆիզիկական անվտանգության ապահովման, էներգետիկ անվտանգության ապահովման երաշխիքներից մեկը Նիկոլը առանց թղջի խայթի հանձնում է։ Հանձնում է, որովհետև ա կամ այդպեսի խնդիր է դրված իր առաջ այն ուժերի կողմից, որոնք դրանց բերել են իշխանության, բ կամ չունի բավարար գիտելիքներ և կապիտուլացիոն ակտ ստորագրելուց հետո չունի նաև քաղաքական կշիռ, հեղինակություն, որպեսի կարողանա պաշտպանել իր ժողովրդի, իրեն ընտրած ժողովրդի շահերը։ Իրեն ընտրած ժողովրդի որոշած այսօր նույնիսկ մի շարք բնակավայրեր այդ տարածքում ճանապարհամերձ հատվածներում հայտնվելու են շրջափակման կամ կիսաշրջափակման մեջ, հայտնվելու են ակցանների մեջ։ Ցավոք, սա նոր չի, որ մենք այսպես իրադարձությունը տեղի ունեցել է տվելուց է շուրջ մեկ տարի, նոյեմբերի 10-ի հայտարարությունից հետո և կապիտուլացիոն ակտը ստորագրելուց հետո մենք անընդհատ այս մասին ասել ենք։ Ցավոք, որևէ ուշադրություն չի դարձվում, ցավոք ընտրությունները, որը որ կարող էր փոխել իրավիճակը և Հայաստանին վերադարձնել իր հեղինակությունը, հայ ժողովրդին վերադարձնել իր արժանապատվությունը, Արցախին վերադարձնել ապագան կանխորոշելու հնարավորությունները, այդ հնարավորությունը հայ ժողովուրդը կորցրեց հունիսի 20-ին այս տարվա, ընտրելով և կամ ևս մեկ անգամ վերընտրելով, ինչպես իրենք են ասում, պողպատյա իբրև թե մանդատ տալով մի խմբի, մի խունտայի, որոնք ոչ արդեն իսկ ապացուցել էին, որ Հայաստանի պետական և հայ ժողովրդի ազգային շահերը իրենց օրակարգում չեն մտնում, չկան։ Հիմա ինչ անել այս իրավիճակում և ինչպես դուրս գալ այս իրավիճակից։ Իրավական առումով դեռևս աշխատանք կա անելու և եթե հնարավոր լինի ընդդիմությանը հավաքել հասարակության մեծամասնության աջակցությունը իրավական սահմանադրական եղանակով իշխանապողություն իրականացնել, պահանջել իշխանապողություն, պահանջել դավադիր իշխող ուժի հրաժարականը, ստեղծել նոր իրավիճակ, նոր քաղաքական իրավիճակ Հայաստանում, որոշումների կայացման նոր մեխանիզմ և ստիպել, որպեսզի միջազգային հանրությունը հաշվի նստի նոր իրավիճակի հետ Հայաստանում ստեղծված, հավատացեք, դա հնարավորություն կտա շատ խնդիրներ վերականգնել, շատ խնդիրներ լուծել ի նպաստ իշա Հայաստանի Հանրապետության։ Հիմա տեսեք, հյուսիս հարավը եղել է միշտ Հայաստանի Հանրապետության համար կարևորագույն
խնդիր։ Ռազմավարական կարելի ասել նշանակության խնդիր եւ շատ երկար ժամանակ Հայաստանի Հանրապետությունը հյուսիս արավ իր ճանապարհով եւ նախագծով այդ գլոբալ աշխարհակահական պրոյեկտի մասը կազմում։ Այսօր ադրբեջանցիները թուրքերի հետ միասին, երբ որ Նախիջևանը Ադրբեջանի հարավային տարածքների հետ կապելու միջանցքի խնդիր է դրել, բնականաբար դրանով փորձում է Իրան-Ռուսաստան առանցքը փոխել, այսինքն հյուսիս հարավը փոխել արևելք արևմուտքով, այսինքն չինական շուկան, Չինաստանի շուկան դեպի Եվրոպա, դեպի արևմուտք կապել Ադրբեջանի Թուրքիայի վերահսկողության տակ գտնվելիք կոմունիկացիայով։ Դա նշանակում է Հայաստանին դուրս թողել որևէ տիպի ազդեցությունից եւ թեկուզ չնչին անգամ դերակատարությունից։ Եվ սուտ է ասում վարչապետ կոչվածը, որ միջանցքային տրահանվանություն չկա, եթե ադրբեջանցիները միջանցքային տրահանվանություն էին ասում, մենք չէինք համաձայնվում, իբրև թե իրենք չէին համաձայնվում, հետևաբար նաև իրենք որոշեցին, ադրբեջանցիները որոշեցին, որ Գորիս Կապան ճանապարհը այդ դեպքում իրենց ադրբեջանական տարածք պետք է լինի։ Այսինքն ըստ էության կատարվել է ապօրինի ինչ-որ գործարք, եւ ես չեմ հավատում, որ ադրբեջանցիները առանց համաձայնության ընդեղ վերել եւ մաքսակետեր են դրել։ Դա չէր կարող առանց համաձայնության լինել, առնվազն Ռուսաստանի Դաշնությունը դա չէր կարող թույլ տալ։ Դա նշանակում է, որ Հայաստանի համաձայնությունը ևս այստեղ ինչ-որ ձևով թաքնված կամ, չգիտեմ, բանավոր կամ ինչ-որ ձևով եղել է։ Պարզ չի, որ մանկապատանեկան էս խաղերի միջոցով, դե եթե դուք այդտեղ եք դնում, մենք էլ կբերենք ուրիշ տեղ, կդնենք մաքսը, դրեք, ում համար եք դնելու, եթե այդ ճանապարհը չի գործելու որպես միջազգային ճանապարհ, եթե նոր սարքված այսպես անիմաստ անընդհատ գովերքող նոր ճանապարհը Տաթև Աղվանի, հա, այդ ճանապարհը շատ դեպքերում աշխարհակահական առումով այնքան մեծ գրավչություն չունի, որ կարողանա ամբողջ ծավալով ապահովել հյուսիս հարավ աշխարհակահական պրոյեկտի նշանակությունը։ Իրենք էլ են արդեն ասում, որ որոշ դեպքերում դա աշխարհագրորեն արդեն նաև անհարմարություններ է բերում տարբեր տիպի տարանցումների համար։ Այսինքն մենք հիմա գտնվում ենք մի իրավիճակում, որ Հայաստանի Հանրապետությունը ունենալով փայլուն շանս վերականգնելու իր թեկուզ տարածաշրջանային նշանակությունը, սրանց միջոցով Հայաստանի Հանրապետությունը այդ շանսն էլ ամբողջությամբ ձախողում է։ Հիմա հարց առաջանում, ինչի են սրանք մնացել իշխանությունը, ինչի սրանք պայքարեցին իշխանությունը, ինչի սրանք նորից խաբեցին մեր հասարակությանը, հավատացրեցին, որ իբրև թե սա պրոյեկտներ ունենք, ապագա ենք ստեղծում, խաղություն ենք բերում եւ այլն եւ այլն։ Ոչ մի խաղություն չեն բերում։ Պատերազմի ռիսկային վտանգները ինչպես եղել են, այնպես էլ շարունակվում են գոյություն ունենալ, եւ այս իրավիճակում Սյունիքը ևս դառնում է շատ վտանգավոր բախման կետ, եւ այդ բախման կետը կարող են հրահրվել դրսի ուժային կենտրոններից։ Իսկ Թատերաբեմը, ցավոք, կարող է լինել հենց Հայաստանի Հանրապետության տարածքը, դուժողները կարող է լինել Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Սրանք չեն հասկանում, այսքան, սրանք պատասխանատու չեն իրենց ասացների, իրենց արածների համար։ Սրանք չեն պատկերացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացու անվտանգության կարևորությունը։ Սրանք չեն հասկանում, որ տնտեսություն չես կարող զարգացնել, քանի դեռ դու անվտանգության խնդիր ունես։ Սրանք չեն հասկանում, որ ներդրումներ չեն կարող լինել, քանի դեռ դու քո դերը, տեղը, արժեքը, կշիռը, հեղինակությունը չունես միջազգային հանրության մեջ և չես կարող երաշխավորել որևէ մեծ կամ փոքր ներդրում միջազգային։ Եվ հետևաբար այս իրավիճակում շատ կարևոր է, որպեսզի մեր քաղաքացիները ուղղակի հասկանան այս զարգացումները, փորձեն պարզ պատկերավոր, թեկուզ մակերեսային պատկերացնել, թե իրականում ինչ է տեղի ունենում Հայաստանի Հանրապետության շուրջ, ինչ որ տեղի ունենում դա ոչ թե
շուրնուխի որոտանի բնակիչների պրոբլեմն է, դա բոլորիս պրոբլեմ։ Դա Աշոտքում ապրող մեր քաղաքացիների պրոբլեմ, որը առնվազն 450 կիլոմետր հեռու է նշված տարածքից։ Այսինքն մենք պետք է կարողանանք ազգովի հասկանալ, որ մեր պետության հետ, մեր այսպես Աստծուց մնացած մի փոքր հայրենիքի հետ կատարում են շատ բախտորոշիչ զարգացումներ և ցավոք ի վնաս մեզ, և վտանգները գնալով ավելի ու ավելի են մեծանում։ Մենք տեսնում ենք Ադրբեջանի լկտի վերաբերմունքը Արցախում, այդ նաև խաղարարների կողմից վերահսկող տարածքում։ Մենք տեսնում ենք Ադրբեջանի լկտի վերաբերմունքը և գործողությունները Հայաստանի սահմանամերձ հատվածներին, ամբողջ արևելյան հատվածով մեկ։ Մենք տեսնում ենք Ադրբեջանի լկտի վերաբերմունքը քաղաքական բանակցային գործընթացներում։ Մենք տեսնում ենք Թուրքիայի այսպես շատ հանդարտ, ինքնավստահ ներկայացվածությունը Հարավային Կովկասում, այդ թվում նաև Հայաստանի հաշվին։ Մենք տեսնում ենք մեր երկրի ներսում գոյություն ունեցող ծայրաստիճան անտարբերություն, երկու անգամ ավելի բարձր աշխատավարձ ստացող ոստիկանների անհասկանալի պահված, իբրև թե օրենք ենք պահպանում, վաղ այդ պետությունը չի լինելու, որ օրենք է լինի, որ դուք էլ պահպանեք, և հարգելի ոստիկաներ, դուք էլ դառնալու եք գաղթականներ մյուսների պես ձեր երեխաներով հանդերձ, ի՞նչն եք պահպանելու, ումից եք պահպանելու, դուք էլ չգիտեք, չեք հասկանում, որովհետև։ Իսկ այն փոքր մասը, որ փորձում է անդրությանը արթնացնել, թևերը ոլորում և տանում են անհայտ ուղղությամբ, տանում բաց են թողում նորից, այնքան որ ընդդիմության ակցիան չհաջողվի, ընդդիմության գործողությունները չհաջողվի, իսկ ընդդիմությունը, հավատացեք այսօր, իշխանության համար չի պայքարում։ Եթե իշխանության համար պայքարող լինել, ընդդիմությունը կբավարարվեր նրանով, ինչ որ ունի ազգային ժողովում, ասել լավ, երկու հատ ֆրակցիա ունենք, աշխատենք մինչև հաջորդ ընտրությունը։ Ոչ, մինչև հաջորդ ընտրություններ Հայաստանի Հանրապետություն կարող է ուղղակի չլինել, սրանք էլ փախած լինել։ Հետևաբար, այս իրավիճակում մենք պետք է բոլորս կարողանանք, ինչքան մտածով մարդ կա մեր երկրում, ինչքան սրտացավ մարդ կա մեր երկրում, պետք է կարողանանք նախ և առաջ հասկանալ իրավիճակի լրջությունը։ Ընդդիմության հրավիրված հանրահավաքին չի նշանակում, որ եկեք ինձ աջակցեք, ես դառնամ այսինչ պաշտոնյան։ Ոչ, չկա այսօր նման օրակարգ։ Ընդդիմության օրակարգը մեկն է, եկեք հավաքվենք, մեր երկիրը դուրս բերենք այս ողբերգական իրավիճակից, որի մեջ հայտնվելու թիվ մեկ և գլխավոր պատճառը այսպես կոչված թավշյա հեղափոխության արդյունքում իշխանության եկած դավադիրների խունտան է։ Սա է մեր իրականությունը, աշխարհակահաղական առումով նաև վտանգների և հետագա բարդությունների առումով շատ շատ խորը կարելի է վերլուծություններ անել, թե ինչ բարդություններ ենք մենք ունենալու, ամենապարզ կենսական նշանակության խնդիրների առաջ ենք կանգնելու, սկսած ջրային ռեսուրսներից, կոմունիկացիաներից, սկսած հողային տարածքներից, կենսական նշանակություն ունեցող խնդիրներից, գյուղատնտեսական խնդիրներից, էներգետիկ խնդիրներից, պարենային անվտանգության խնդիրներից, այսինքն մի հսկայական պրոբլեմների շղթայի մեջ ենք մենք հայտնվելու ապագայում, չունենալով անվտանգային օղակներ, չունենալով նորմալ իշխանություններ, որոնք որ առնվազն 5-10 տարվա հաշվարկով չեն ապահովում մեր քաղաքացու կենսագործունեությունը, ոչ սահմանամերձ հատվածներում, ոչ էլ Հայաստանի Հանրապետության այլ բնակավայրերում։